Ուրեմն Մոսկվայում Լավրովը եւ Իրանի արտգործնախարարը քննարկումներում քննարկել են նաեւ 3+3 ձևաչափը։ Ես ուզում եմ հասկանալ հայկական կողմը այդ ձևաչափի վերաբերյալ տեսակետ ունի, ձեր խմբակցությունում քննարկվել է այդ ձևաչափը, ընդհանրապես ինչ մոտեցում ունեք այդ ձևաչափին։ Շնորհակալություն, չնասած վարչապետն էլ նախորդ անգամ ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ պետք է նախ հնարավորինս լավ պատկերացում կազմել այդ ձևաչափի մասին, հնարավորինս հասկանալ, թե ինչի մասին է խոսքը, ինչ նպատակներ են հետապնդվում, ինչ կողմեր են ներգրաված եւ ինչ շահեր են այնտեղ փորձելու առաջ տանել եւ հետո նոր արդեն ունենալ սեփական ձևավորված մոտեցումը այդ համակարգին։ Հնարավոր չի համարում, որ երբևէ պարտադրվի դամես, որովհետեւ Լավրովը խոսում է որպես, այսպես ասած, հնարավոր արդեն ձևավորվելիք ձևաչափ։ Ոչ, նորից եմ ասում, մենք պետք է դիտարկենք, հասկանանք այդ ձևաչափի հնարավորությունները, հասկանանք դրա հնարավոր նպատակահարմարությունը կամ ոչ նպատակահարմարությունը, այսինքն մենք հիմա ուսումնասիրման փուլում ենք։ Շնորհակալություն։